10 տարի ֆուտբոլիստ եմ եղել, բանակում էլ որ գնացել եմ, առաջի 4 ամիսը պարապել եմ։ Հետո արդեն չստացվեց էլի վիրավորումից հետո։ Գնդակի հետ շատ մոտ եմ, շատ-շատ մոտ եմ ու մեկ-մեկ բակ եմ իշտում, թեկուզ գործից տուն գնալուց, չեմ դիմանում, մի հատ գնում եմ դաշտ, հատ շփվում եմ գնդակի հետ, շարունակում եմ օրս։ Հակաօդային պաշտպանության վարորդ եմ եղել։ Եղել եմ ամենավատ տեղերում, Ջաբրայիլում, Աղդամում, Ֆիզուլիում, Հադրութում, այն ամենավատ օրերին, երբ որ արդեն դրանք պիտի մերը չլինեին։ Չէ, դասից նոր են գալի, դժվար խաղը։ Էս ուր ա գնդակը։ Էս ուր ա գնդակը։ Ահա չէ, դի ջնջի ապ է, դյամտ։ Հա, Ալբերտ, տունը։ Վիրավորումը սեղել է հոկտեմբերի 12-ին, Ջաբրայիլ Ֆիզուլի հատվածում անտառներում։ Ինչքանով լսել եմ, ինչքանով ասել են, դենց տարբեր կարծիքներից բայրաքթար ա եղել։ Այնտեղ մենք ամեն ինչ գիտենք, ես որ վիրավորվեցի եկա, ասել արդեն հիվանդանոցից լուրերը, որ լսում էի, նորմալ է ամեն ինչ, հաղթում ենք, հաղթելու ենք, այս մի կարող է ես մի բան են չի էլի իմ հիշողության հետ։ Վիրավորվել ենք այդ օրը 6 զինծառայող, մեզնից 4-ը սպա, ես ու իմ ընկերը Ռաֆիկը Գավառից, երկուսս էլ նույն վիրավորումն ենք ստացել, ցավոք ինքը չկարողացավ ապրել։ Մամի ջան, ի՞նչ կա։ Կոֆե ստեն։ Ֆուտբոլային, այնտեղ որ ասում 4 ամիս պարապում էի, սրանով էի գնում։ Միսի հետ ինչը տարել եմ, պտի բեր էի, ասում էի չէ, ֆորմով չեմ զորացրվելու, բայց պահել էի ամեն դեպքում։ Ներսիսյան գոր, եսի իմ ու իրա դմբուշկին այսս դրած է, ամսի 27-ին, այսս նայել եմ իրան, ասի լավ կարող էլ չգանք, եսի պտի հաստատ հետս լինի։ Մի դուք դասել եք։ Նոր տարին։ Վերջին ստուգումից հետո պարզվեց, որ դիմային նյարդս կտրված ա եղել, ձախ կողմի դիմային նյարդս, ու ոնց հասկացանք այդ ժամանակ տենց վիրատություն չգիտեին, կամ տենց դեպքը չէր պատահել, լուծում չկար։ Իմ բժշկուհին Գայանե Վալդեմարովն է, հանրապետականի, ում շատ-շատ եմ սիրում։ Ասաց, որ Ամերիկայում բժիշկ կա, ում հետ կարան կապի դուրս գան։ Բժիշկը տենց երևի մի երկու օրվա ընթացքում արձագանքեց, ասաց շատ-շուտ վիրահատություն, բայց միայն զինվորի համաձայնությամբ։ Եկավ Ակիրան, Ակիրա Իշիաման, ամերիկացի, չեմ հիշում, իր մաման էր ճապոնացի, թե պապան, բայց Ակիրա Իշիաման, մինչև այսօր կապի մեջ եմ, ամեն անգամ հենց Հայաստանը գալիս, մի հատ հանդիպում ա, ինչ էր առաջ բերել, ասում էր լեզվի ներվի 30%-ը պիտի կտրեն, միացնեն դիմային նյարդին, զուտ պատկերացումով ես
ասում եմ ինչ որ այա կարևորը լինի աշխատի ամենից, էլի, որովհետև ջուր խմել, հաց ուտել, այսինքն հիմա եթե շարժվում մի փոքր թեք, մի փոքր անհամապատասխան, այդ ժամանակ ընդհանրապես չէր շարժվում, ու ջուրը ձողիկով էի խմում։ Նոյեմբերի 27-28-ին վիրահատությունը արեցին, 7-8 ժամ տևեց, հետո հենց վերջացրեցին, արդեն գիտակցության եկա, ասացին, որ շատ լավ ամեն ինչ, շուտ կվերականգնվի ու ես էլ զգացի տարբերությունը։ Քայլ էլ չէր ստացվում, հավասարակշռություն չէի կարում պահեմ, հավասարակշռության նervները վնասվել։ Ընդհանրապես արդեն շատ դժվար կներ, եթե վիրահատությունը չլիներ։ Աշկիս մեջ ոսկե թելիկներ ա դրել, ինքն ա բերել Ամերիկայից, ծանրության հաշվին, որ թարթվի, արդյունք արտադրի, այդ էլ իր գրպանից, իր կողմից բերել էր։ Իմ դեպքն էլ Հայաստանում առաջինն ա եղել, որպես վիրահատություն։ Արդյոք այս գործը, այս ոլորտը ինձ շատ դուր եկավ, ինչով որ իմ արածի շարունակությունը կամ իմ հասկացածի հիման վրա է, էլ էս ամեն ինչը, ես սպորտային վերլուծաբան եմ, նոր էի ընդունվում, գրած էր, որ ռեզյումեիս մեջ 2019-21-ը ծառայել եմ Հայաստան բանակում, վիրավորվել եմ, նա գրած էր, ուստի ավելի լավ մոտեցմամբ ինձ դիմավորեցին, ինձ որ ուժ ա տալիս ապրելու, մենք նկատի ա տալիս, որ մենք պիտի մի օր ամեն ինչ հետ գա, ոչ թե բոլորին տենց կամ նոր մեր նոր սերնդին ասենք, որ չէ, պարտվել ենք եւ այլը, պիտի համակերպվենք, այդ սխալ ա։ Ես կարգ չունեմ, ես գիտեի, որ միակողմանի լսողությունից զուրկ անձնավորությունը երկրորդ կարգի հաշմանդամության կարգը ասնում, չէ, հետո իմացա, որ պատերազմից հետո փոխվել է կարգերի ձևը, ես ծանոթ ունեմ, ով երկու ոտքն էլ չունի, հետո արհեստական ոտքեր, ու դրանից հետո կարգից ինչքանով գիտեմ, զրկվել եմ, տենց հաստատ չէ, բայց այսինքն всё դու նորմալ մարդ ես, արդեն դու ունես քո երկու ոտքերը, թե կուզում ես դժվար ես քայլում, չես վազում եւ այլն, դու կարգի զրկված ես, այդ մոտեցումը պետք չլինի։ Մեկ-մեկ որ ինքս իմ մեջ խոսում եմ, մի բան նա ինձ շատ ասում եմ, ես ինչի ինչ-որ մի բանի համար ողջ չեմ մնացել, չէ, ես պետք իմ առաքելությունը կատարեմ, ինչի համար եմ ես ողջ մնացել, ուրիշը չէ։ Հնարավոր է ես լինեի, հնարավոր է ինքը լիներ, բայց եթե ես մնացել եմ, ինչ-որ մի առաքելություն պետք է կատարեմ։ Ես ընդայն ա, որ ճնշում ա, մի վարկյանում խրախուսում, կյանքը հոսում, ես մոտ փոսում, բնություն ա, իմ հետ խոսում, նման չեմ, չէ՞, ճիշտ օրենքներ, որտեղ տային, հենց այդ պահի, մեջդ պահի, երաժշտությամբ եմ զբաղվել, հիփ-հոփ ժանրում, բայց դիտել արել եմ ոչ այն ձևը, որ ես մենակ դրանով պետք է զբաղվեմ ու դրանով պիտի առաջ գնամ, չէ, ուղղակի Հայաստանում կամ իմ համար երաժշտական այն ոչն է, որը շատ եմ սիրում ու դրանով թե ասելիք վելի հեշտ էր այն պարագայում, երբ որ դու վոկալային տենց շատ ուժեղ տվյալներ չունես, հիմա էլ շարունակում եմ ու թեկուզ երկու ամիսը մեկ գնում եմ ընկերներից մոտ ստուդիա, ինչ-որ մի բան ձայնագրում, կնկալես առաջինը, նկատես հեշտ ճամփնը, նկատես հեշտ ճամփնը, հեշտ ճամփնը, առաջինը նկատես կլետ խնդիրը։ Այն ձևով, որ առաջ եմ զբաղվել, համ չեմ կարող զբաղվել էլ այդ ձևով, որովհետև ինչ ա պետք էսօր TV-ում կամ չգիտեմ տեսալովակներ մնելու համար, այսինքն ես իմ վիրավորվել եմ այն հատվածը, որ ես միշտ մի ձևով կարամ արդեն ներկայանամ, ես երազում էի դերասան լինել ու այսօր վայեմ
միակ դերը, որ ես պատկերացնում, այդ ինչ-որ զինվոր, հերոս, չէ, այդ դերն է, ես ուրիշ բան չեմ կարող։ Խաղաղությունը ես չեմ տեսել, չգիտեմ ինչա, սա չի կարող խաղաղություն լինի։ Ադրբեջանական դրոշները տեսնելով Ղարաբաղ գնալը իմ համար ինքնասպանության նման ինչ-որ մի բան է։ Ich darf nicht.